Գիտես սատանան ամենաշատը ինչից է ներվայնանում քրիստոնյայի կյանքում։ Ասեմ, ամենաշատը ներվայնանման նրանից, որ չի կարողանում քո ուրախությունը գողանալ։ Երբ որ ուրախությունը գողացավ, մնացածը կամաց բերում է։ Բայց երբ որ ինչ ուզում անի մեկը դու գիտես, որ Տիրոջով կցնծաս, ու ցնծում ես Աստծով, անգամ եթե դեմքդ մի քիչ տխուր է, որովհետև կյանքը իրավիճակներ են գալիս, դեմքդ տխրում է, բայց ներսդ պիտի ցնծա Հիսուսով։ Եթե ներսդ ցնծում է, սատանան իշխանություն չունի քո վրա։ Ամեն ինչ սկսվում է, երբ որ գալիս է լքվածությունը, մերժվածությունը, ինչ չհասկացան, վիշտը, երբ որ ներս է գալիս, սկսվում է իր գործը սատանան։ Դրա համար երբեք քո ուրախությունը երբեք չտաս իր ձեռքերի մեջ սիրելիս։ Ամեն։ Տեր օրհնի քեզ։ Ես այսօր ուզում եմ խոսեմ, ինչպես եւ միշտ խոսում եմ Աստվածաշնչից սիրելիս, որովհետեւ մեր միակ ճշմարիտ գիրքը, որից մենք օգտվում ենք, այս գիրքն է, ամեն։ Եվ ուզում եմ խոսել Գործ առաքելոց 27-րդ գլխից Պողոս առաքյալից։ Գիտես, եկել էր մի իրավիճակ իր կյանքում, որ Աստծո հզոր ծառա էր, մեծ բաներ էր արել Աստծո համար, երկար տարիներ աշխատել էր, կյանքը նվիրել էր իրան։ Ու թվում էր, թե արդեն իր հանգստանալու ժամանակն է, վայելելու։ Բայց մեկ էլ բռնեցին։ Այդքանից հետո բռնեցին։ Գիտես ինչ տեղի ունեցավ։ Բռնեցին, տանում են իրան հռոմ։ Ճանապարհին նավը սկսվեց խորտակվել։ Բոլորը ընկան խուճապի մեջ։ Բոլորը գրված է։ Գրած է բոլորն էին վախեցել, անգամ Պողոս առաքյալը։ Բոլորը կյանքի հույսը կտրել էին։ Եվ մեկ էլ հանկարծ խոստում չկա, հասկանում ես, երբ որ խոստմունք չունես, ինչ է կատարվելու դիմացդ։ Դժվար է ապրել։ Երբ որ չունես Աստծուց խոստում, խոսք չունես Աստծուց ապագայի համար, դժվար է։ Սկսում ես դու քո համար խոստումներ մտածել, երևի սենց անեմ, երևի նենց անեմ, ինձ թվում է այստեղ կհաղթեմ, այնտեղ կհաղթեմ, երբ որ խոսքը չկա, երբ որ այն խոսքը չկա, որ դիմացը դրած է, որ Տերը աշկիդ առաջ տանում, այնքան դժվար է ապրելը։ Ու հիմա իրանց մոտ սենց իրավիճակ է։ Ոչ մի խոստում չկա։ Նավը ճոճորվում է, 14 օր հաց չեն կերել, նավը սկսել է քանդվել իրարից։ Մեկ էլ Տիրոջ հրեշտակը գալիս է։ Գալիս է ու գիտես առաջի բանը ինչ ասում Պողոսին։ Ասում մի վախեցի։ Պողոս, էլ չվախենաս։ Էլ չվախենաս, որովհետև խոսք ունեմ քո համար։ Կայսրի առաջ ես կանգնելու։ Կայսրի առաջ ես կանգնելու։ Ես քո համար խոսք ունեմ։ Չվախենաս, կապ չունի իրավիճակը հիմա ինչ ասում։ Ես քո համար խոսք ունեմ։ Դու կայսրի առաջ ես կանգնելու։ Ու քանի որ դու մենակ չես այս նավի մեջ, Տերը որոշել է քեզ նվեր տա, լավ նվեր է ուզում քեզ տա։ Մոտ 284 հոգի, 284-5 հոգի քեզ նվիրում է Աստված։ Իրանց էլ ոչ մի բան չի լինի։ Գիտեք ինչա գրած։ Այն մակարդակի ոչ մի բան չի լինի, որ Պողոսը երբ որ կանգնում իրանց հետ խոսում, ասում է չվախենաք, հաց կերեք, որովհետև ոչ մեկիդ մազը չի պակասելու։ Մազը։ Գիտես, պատահական խոսքեր չէր։ Օրեկան մարդու վրայից այնքան մազ է թափվում։ Պողոսն ասում է, լսեք, այդ իրավիճակի մեջ ոչ մեկիդ վրայից մեծ մազ չի պակասելու։ Այդքան Աստված ինձ նվեր է արել, այնքան կարևոր պահ է սա։ Ընդհանրապես մարդու համար, այնքան կարևոր է ճիշտ մարդու կողքը լինես։ Այնքան կարևոր է օծության կողքը լինես, բռնվես օծությունից, 275,000 հոգի, 275 մարդ, 285 մարդ պատկերացրու։ Ուղղակի հայտնվել էին Պողոսի կողքը։ Մենակ նրա համար, որ հայտնվել էին Պողոսի կողքը, իրանց ոչ մի բան չեղավ։ Ավելին ասեմ քեզ, մի որոշ ժամանակ հետո արդեն զինվորներ ուզում էին բոլոր բռնվածներին սպանեին։ Մենակ նրա համար, որ Պողոսներ էր իրանց մեջ, գրածա Հավորապետը Պողոսի կյանքը խնայելու համար արգելեց, որ անեն։ Պողոսի խաթր անգամ այդ բռնվածներին թույլ չտվեցին ձեր տան։ Այս է նշանակում, գտնվել օծության կողքը, որովհետև օծության կողքը միշտ ապահովություն է։ Ամեն։ Հիշում եք, Մարգարեի ծառային, երբ որ թշնամին շրջապատել էր քաղաքը, եկել էին Մարգարեի հետևից։ Ծառան խառնվեց իրար, ասեց, կորած ենք, ել տարբերակ չունենք։ Մարգարեն ինչ ասեց, ասեց մի հատ Տեր խնդրում եմ բաց սրա աշկերը, որ հասկանա ինչ է նշանակում գտնվել օծության կողքը։
Ու երբ որ աշկերը բացվեց, գիտեք ինչա գրած այնտեղ, գրած չի, մենք Սաուլու ձորերի վրա հրեշտակներ տեսանք, գրածա տեսավ հրեշտակներ Եղիսեի շուրջը։ Հա, Եղիսեի շուրջը, ոչ թե քաղաքի շուրջը, Եղիսեի 4 կողմը։ Ամեն։ Ու հիմա այս իրավիճակում ընկել է մեր Պողոսը։ Օտյալ, որը որ նվեր է ստացել 284 հոգու կյանք։ Դուրս եկան մի ձև մազապուրծ եղած ընկան մի կղզի, նա բավիրվեց, բայց իրանց ոչինչ չեղավ, առանց ոչ մի բանի, դատարկ, ցուրտ, ծոված ընկան մի կղզի։ Եվ 28-րդ խոսքը սկսվում է այսպիսի խոսքերով։ 28-րդ գլուխը կներեք։ Եվ երբ որ ազատվեցինք, այն ժամանակ իմացանք, որ այդ կղզու անունը Մելիտե էր, բայց բարբարոսները ոչ սակավ մարդասիրություն ցույց տվեցին մեզ։ Վասնզի կրակ վառեցին մեր համար, ամենքիս ընդունեցին մեր վրա եկած անձրևի եւ սաստիկ ցրտի համար։ Եվ Պողոսը, երբ որ շատ խռիվ էր հավաքել եւ կրակի վրա էր դնում, տաքությունից մի իշ դուրս եկավ եւ նրա ձեռքից բռնեց։ Նոր ընկել են կղզի։ Պողոսը այսօրվա հերոսն է։ Գիտես, օրվա հերոսն է, 284 հոգու կյանք է փրկել։ Այն հատուկ բանտարկյալներին սպանելուց է փրկել։ Օրվա հերոսն է։ Կարա նստի ասի, գիտեք, այսօր ես պիտի վայելեմ։ Այդ 284 հոգիդ պիտի ծառայեք ինձ, ես վայելեմ։ Բայց չէ, իսկական օծյալի խորհրդանիշ է Պողոսը։ Իսկական ծառայողի, գրածա ինքը իր ձեռքով շատ ցախ հավաքեց։ Չէր նստել տականում կամ ասեր, դե ընկել ենք բարբարոսները մեզ մարդասիրություն են անում, նստեմ տականամ։ Չէ, ինքը գիտեք, իր հիմնական գործի վրա էր։ Գիտես որն էր հիմնական գործը։ Տակություն պահելը։ Աստծո ծառաների հիմնական գործը տակությունը ապահովելն է։ Եկեղեցում տակություն, խմբակում տակություն, հարաբերություններում տակություն պահելն է։ Ու գրածը Պողոսը տակությունն էր ապահովում, բայց այդ տակությունը շուռ եկավ իր վրա։ Տակությունից մի հատ օծ դուս եկավ ու կծեց իրան։ Հա մենք հայ ժողովուրդը այստեղից մի հատ ասացված կա վերցել, ասում օծը տակասնողին է կծում։ Այ կիսուրները շատ են ուրախանում այս խոսքի վրա։ Չէ՞։ Ես շատ եմ լսել կիսուրներից հատկապես, որ ասում եմ օծ էի տակասնում ձեռից տակ։ Այդ հարսս այդ ինչ արեց։ Սիրելի կիսուրներ, պետք չի հարսին տակասնել։ Հարսին տակասնելու համար դուք տղա եք ծնել, թողեք թող ինքը տակասնի։ Թողեք թող գնան առանձին տականան, գործ չունեք իրանց հետ, հա։ Ամեն։ Թողեք թող գնան տականան մարդիկ, իրանք թող իրար կծեն, իրարով տաշվեն, մաշվեն, վերջում կդառնան Աստվածաշնչյան խոսքով այր եւ կին մեկ մարմին։ Կդառնան մեկ մարմին, խելքերը գլուխները կհավաքեն, ձեր տուն գալուց այնքան մամջան կասեն կհոգնեք։ Հա։ Ամեն։ Բայց այս դրվագում այդ տարբերակը չէր, Պողոսին կծեցին։ Գիտես, ոնց որ թե ամեն ինչ լավ էր, պատկերացրեք, մազապուրծ դուրս են եկել ցամաք, հիմա կրակ է, տաքանում է Պողոսը, ոնց որ թե ամեն ինչ լավ է, Աստծուց խոսք ունի արդեն, շատ կարևոր մի բան, էլ չի վախենում, Աստծուց խոսք ունի, որ կայսրի առաջ ես կանգնելու, տրամաբանական շարունակությունը այս ամեն ինչը գիտես որն է, որ հիմա էլ պիտի խորոված անեն ու իրա սիրեն, սոված են, չէ՞։ Բայց մի իշ դուրս եկավ եւ նրա ձեռքից բռնեց։ Ուզում եմ մի կարևոր բան ասեմ քեզ։ Եթե Աստծուց խոսք ունես, կապ չունի ով է քեզ կծում։ Ընդհանրապես նշանակություն չունի, օծը կկծի, զոնքաճը կկծի, հարևանը կկծի, վիշապը կկծի, կրիզիսը կկծի, հիվանդությունը կկծի, կապ չունի, հա։ Ով է քեզ կծել։ Եթե Աստծուց խոսք ունես, այդ խոսքից բռնվի, ընդհանրապես նշանակություն չունի ով է քեզ կծում։ Սիրելիս, եթե Աստծուց խոսք ունես, կապ չունի ինչ է տեղ ունեցել, այս ինչ եկավ իմ գլխին, այս ոնց ինձ ցավացրեց։ Եթե Աստծուց խոսք ունես, նշանակություն չունի ոնց ես ցավացվել, սիրելիս։ Եթե խոսք ունես, խոսքից բռնվի։ Պողոսը խոսք ուներ։ Կայսրի առաջ ես կանգնելու։ Հիմա կանգնած է օծը կծած ձեռքի վրա է հələ։ Դիմացը օծն է, օծից այն կողմ կայսրի աթոռն է։ Ինքն կարևոր է մենք մի քիչ հեռու նայենք։ Հա ինքը օծի մեջով նայում է կայսրին։
Մի անգամ ես Բաքվում գործ էի անում, ձեռնոց էի հագել։ Այս ձեռնոցը բութ մատիս մեջ ինչ որ անհարմար էր, հա ծակում էր։ Հա ասեն ծակում էր, մտածում եմ դե բուջուր փուշ է երևի մեջ էլ, ու գործ էի անում ու երևի մի 10 րոպե չեմ հիշում, իշքան, բայց երկար ժամանակ ծակում էր, սկսեց նեղելը։ Ասի լավ, փուշ է երևի, հանեմ հանգիստ գործ անեմ։ Գիտեք, երբ որ ձեռնոցս հանեցի, այս բութ մատիս մեջից այսքան կարիճ ընկավ։ Պատկերացրեք, ես որ հագել է, ես խեղճին գլխից սեղմել էի, պոչը ֆռացել էր։ Ու հա պոչով խփում ա իմ ձեռին, կծում ա։ Հա կծում ա, որ բաց թող գնամ, ինչ ես ուզում։ Գիտես, հանեցի, թափ տվեցի, տրորեցի խեղճին, կներես հա իմ արածի համար։ Տրորեցի ու շարունակեցի գործս։ Մի վայրկյան անգամ չեմ մտածել, տենաս կարողա ցավա հիմա, կարողա ուռի կամ ինչ որ բան լինի։ Գիտես ինչի։ Ինձ ճիշտ հասկացի, ես Հունան Ավետիսյանը չեմ։ Հա որ մտածեմ, դե զոհվելը Աստծո համար եմ զոհվում։ Կամ ասեմ, դե ես այնքան ուժեղ եմ, որ ինձ ոչի բան չի լինի, չէ։ Եթե ուժեղ ենք, Տիրոջով ենք ուժեղ։ Ես մի բան գիտեմ ուղղակի, որ ես Աստծուց խոսք ունեմ։ Ես գիտեմ երբ ոնց ինչ է լինելու իմ հետ։ Դրա համար հազարատ օցել կծի ես չեմ կարա մեռնեմ։ Ոչ թե նրա համար, որ ես անմահ եմ, չէ, որովհետև խոսք ունեմ, ես գիտեմ ամեն ինչը։ Ես Տեր ինձ խոսք ա տվել, ուզում ա ճանապարհին ինչ ուզում ա սատանան բերի, ես գիտեմ, որ դա իմ վերջը չի։ Հա? Դրա համար եթե կլսես գորը հանկարծ օց ա կծել ա, մահացել ա, չհավատաս։ Իմ հետ կապ չունի։ Եթե ասանք լսես ինքնաթիռը անգե մահացել ա, չհավատաս։ Հա, ես գիտեմ իմ մասին ինչ ա Տերը ասել։ Ու կապ չունի իմ համար ավտոմեքենան 200-ի տակ եթե գալիս է իմ վրա, հա, սա չի նշանակում, որ ես ինձ քցում եմ տակ, ասեմ մեկը բան չի լինի։ Բայց եթե գալիս է, ես գիտեմ, ես դրանից չեմ մահանալու, որովհետև խոսք ունեմ Աստծուց։ Այնքան կարևոր է խոսք ունենաս Աստծուց, հա։ Այնքան կարևոր է դու իմանաս ով ես դու ու ուր ես գնում։ Այնքան կարևոր է սա մեր համար։ Այս վերջերս մեր շատ սիրելի Հովիվ Ստեփանի մոտ է եկեղեցում էի Կալինինգրադում ու հետ էի գալիս, իմիջիալոց ես այսօր հատուկ միսիայով եմ այստեղ, սիրելիներս։ Ես գիտեմ, որ շուտով Հովիվ Ստեփանն է գալու այստեղ Կալինինգրադի հովիվը։ Ես պատրաստում եմ իր ճանապարհը, հա այսօր։ Ու գիտեք, իր մոտից գալիս էի, ինքնաթիռով գալիս էի Մոսկվա եւ ճանապարհին գիտեք, բոլոր ինքնաթիռը ասում, խոսում էր, շատ ուրախ էին, ամեն ինչ լավ էր։ Իմ հետևում 3 հոգի էին նստած, երիտասարդ հարբած մարդիկ էին, 2 աղջիկ, մի տղա, խոսում էին, կչկչում էին, մի քիչ լկտի ձևով էին իրանց պահում, հարբած։ Բոլորը ուրախ էին, մեկ էլ հանկարծ համարոտը սկսեց այսպես թեքվել, այսպես։ Այնպիսի վատ քամի էր, որ ինքնաթիռը մի քանի անգամ մոտեցավ այրոպորտին, չկարացավ իջնի։ Մոտեցավ, բարթացավ, ու մի քիչ էլ որ ուժեղ լիներ, ֆրալու էր այսպես ինքնաթիռը։ Ու այնքան ձեներ էր գալիս, մետաղի ձեներ էր գալիս, շեղ, թեղ, ճռռոցներ, ահավոր, որ միանգամից ամբողջ ինքնաթիռում ձենը կտրվեց։ Ոչ մեկ էլ ձեն չի հանում։ Կողքս 2 բիզնեսմեն էին նստած, աղջիկ տղա։ Մինչև այդ ծրագրերն էին մշակում Մոսկվայում, որ ֆիրմային ոնց են առաջարկելու իրանց ապրանքը, խոսում էին ուրախ զվարթ։ Որ շուրեկա ես մի պահ այդ երիտասարդ տղային տեսա, գիտեք, ինքը ծամուն էր ծամում, բայց իր բերանը այնքան մեծ էր բացում փակում, ոնց որ թենիսի գնդակ ծամ էր, այսպես լարվածությունից։ Այսպես ծամում էր ներվերով, շուրեկա ասում եմ, լսի, մի վախեցի, ես համալյոտը իջնելու է։ Ինձ նայեց, ասեց բոլոր սամալյոտներն էլ իջնում են, նայած ոնց իջնի։ Ոչ մեկ օդի մեջ չի մնում։ Ինքը ճիշտ էր, գիտես։ Բոլոր սամալյոտներն էլ իջնում են, անգամ ընկնելով, բայց իջնում են։ Գիտեք, նայեցի իրանց, ինքն ու այդ աղջիկն էլ կողքի, արդեն բիզնեսը մոռացել էր, գլուխը կախել, աղոթում էր, ինչ էր անում, ինչ որ բան անում էր, հա։ Նայեցի իրանց, ասեմ, լսեք, ես քահանա եմ, ես եկեղեցու հովիվ եմ, ու ես ծառայություն ունեմ, ես պիտի գնամ տուն, պիտի իջնեմ, հասկանում եք։ Դրա համար, քանի որ ես պիտի իջնեմ, ուրեմն բնականաբար ինքնաթիռն է պիտի իջնի։ Մի լարվեք, ասեմ, ամեն ինչ լավ է։ Ինքնաթիռն է պիտի իջնի, ասեցի, ավելին եմ ուզում ձեզ ասեմ, որպեսզի հասկանաք, որ ես պիտի իջնեմ ու ինքնաթիռն էլ պիտի իջնի։ Ինքնաթիռը շատ փափուկ վայրեջ կա անելու։ Որ դուք հասկանաք, որ ես պիտի իջնեմ։ Դրա համար հանգիստ նստեք։ Այս երկուսը մի քիչ հանգստացան, բայց զգացի լարվածություն կամոտները, սկսեցի հումոր անել։ Հիմա պատկերացրեք, ամբողջ ինքնաթիռը աղոթում է,
գոռում, մեկը լացում է այնտեղ արդեն, մտածում են հրաժեշտ են տվել իրանց կյանքին, մենք երեքով ծիծաղում ենք բարձր։ Մինչև այդ ամբողջ ինքնաթիռներ ծիծաղում, մենք խելոք նստած էինք։ Հիմա մենք երեքով ծիծաղում ենք, այս բոլորը մտածում են մենք երևի հիստերիայից ենք ծիծաղում։ Հա, որովհետև իրոք հավատա ինձ, ես ասենք երկար տարիներ թռնում եմ, երևի 3 ամենաբարդ դեպքերը, եթե եղել է իմ կյանքում ինքնաթիռի մեջ, 3-ից մեկը սա էր։ Հա, ու գիտես ինչ տեղի ունեցավ, ինքնաթիռը սկսեց իջնել, արդեն որ կապը բռնում է, նորմալ, փափուկ, հիմա այս աղջիկը իր ամուսնուն նամակ է գրել է У нас были проблемы, но не беспокойся, с нами священник։ Մենք խնդիրներ ունենք, բայց մեր հետ քահանա կա, մեկ էլ սկսեց բարձր ծիծաղալ, ասում ինչ ա եղել։ Ասում եմ գրել եմ քահանա կա, կիմանա մեռնում են, քահանան իսպավեդա վերցնում։ Իջանք, գիտես ինչ տեղ ունեցավ, երբ որ իջանք, այս երկուսով խնդրում էին ինձ։ Ասում էին ինչ կլինի, արի ուրբաթ օրը մեր հետ գնանք Կայելնինգրադ, էլի։ Խնդրում ենք, որ ապահով լինի։ Իրանք մի բան հասկացան, որ եթե Աստծո ծառա հետներ, ու այդ մարդը խոսք ունի իր կյանքում, իրան չի կարա սամոլոտը վերջացնի իր կյանքը, որովհետև եթե Աստծոց խոսք ունես, աշխարհը կպտտվի, բայց Աստծո խոսքը երբեք չի անցնի։ Եթե դու քո ձեռով չջնջես այդ խոսքը։ Ամեն։ Ու Պողոսը խոսք ուներ։ Պողոսը խոսք ուներ, սիրելիս։ Բայց օծը կծեց։ Այսօրվա խոսքը գիտես ոնց են վերնագրել։ Պոկիչ օծից օրհնությունը։ Դու մտածում ես օծից ինչ օրհնություն պոկես, մենակ գլուխը պետք է ջարդես։ Հավատա ինձ։ Շատ հաճախ օծը գալիս է քո կյանքում օրհնություն հանդիսանա։ Նայած ոնց ես նայում օծին։ Պողոսի կյանքում եկել է օծը ու կծում է։ Ու գիտես ինչն է ամենահետաքրքիրը։ Այստեղ մի բան է գրած, մի ինչ դուրս եկավ եւ նրա ձեռքից բռնեց։ Մեկ խնդիրներն են տենց լինում, հա։ Հերիք չի գալիս են ու բռնում են, բաց չեն թողում։ Այ մարդ դե խփեցիր թող գնա էլի։ Չէ, բռնում է ու բաց չի թողում։ Չգիտես ինչ անես։ Այս 7 տարիա բռնել այդ ցավը չի ուզում գնա։ Հա ցավացրեցիր, հասկացանք, թող գնա։ Չէ, բռնելա բաց չի թողում։ Գիտես նորմալ չի օծը բռնի ու բաց չթողի։ Ես տարիներ առաջ շատ շուտ, անցած 1000-ամյակում դեռ գազանանոց ունեի, փոքր գազանանոց էր։ Տարբեր կենթանիներ ունեի, թռչուններ ուներ, տարբեր ձկներ, բայց սողուններ շատ ունեի։ Այդ սողունների մեջ օծեր կային, տարբեր տեսակի, կային թունավոր օծեր ու կային խեղտող օծեր։ Օրինակ ասենք անակոնդան, պիտոնը իրանք չեն կծում, իրանք բռնում ու խեղտում են։ Ես նստում էի, նայում էի իրանց տերարումների առաջ ոնց են իրանց պահում օծերը։ Գիտեք, երբ որ մկանը գցում էին խեղտող օծի մոտ, խեղտող օծը մի անգամից բարձանում էր, ու մեկ էլ տեսնում էր, որ արդեն բռնել է ու ամբողջ մարմնով փաթաթվել խեղտում է այդ կենթանուն։ Հետո կուլ է տալիս։ Թունավոր օծերը տեն չեն սիրելիս։ Թունավոր օծերը շատ կեղտոտ են, ասեմ քեզ։ Գիտես ինչ էին անում։ Հենց մուկ ընկնում էր իրանց մոտ, օծը մի քիչ բարձրացնում էր գլուխը, մի փոքր։ Մուկը չի էլ իմանում տարածքում օծ կա, ինչ կա, ինքը իր համար է տերարիումի գնում գալիս է, թազա տարածք է։ Շատ արագ հարվածով թունավոր օծը խփում էր ու հետ էր գալի իր նույն տեղը։ Եթե ուշադիր չներ, չէր տեսնի այդ արագությունը։ Ինքը խփում էր, երբ որ ինքը խփում է, գիտեք ինչա տեղի ունենում։ Մի անգամից ամբողջ թույնը լցվում է այդ կենթանու մեջ ու հետ է գալիս։ Հետ է գալիս, սպասում է, որ երբ է սատկելու, մի քանի վայրկյան հետո մուկը ընկնում սատկում էր ու ինքը կուլ է տալիս։ Դրա համար ինքը խփում ու բաց է թողում։ Օծի բնավորությունն ասա թունավոր։ Երկու հատ մեծ ատամ ունի։ Ինքը չի էլ կարա բռնած մնա երկար։ Իրան էլ է անհարմար։ Խփում է ու հետ է գալի։ Բայց գիտեք ինչ է գրած։ Այս օծը սովորական օծ չէր, սիրելիս։ Այս օծը հատուկ ուղարկված օծ էր, որ խփի ու բաց չթողի։ Գրածա բռնել էր ու բաց չէր թողում։ Բաց չէր թողում, հա։ Մեկ խնդիրների նման, որ բռնում է ու էլ բաց չի թողում։ Ինչ որ ֆինանսների մեջ, խնդիրների մեջ ես չգիտես ոնց դու զգաս, մեկ էլ հիվանդությունը խփեց։ Տեր Աստված, այդ չէր տենում, ինչ վիճակում եմ։ Էս ինչ եղավ։ Ո՞քի օծից օրհնությունը սիրելիս։ Աստված գիտի ամեն ինչ մեր կյանքում, հավատա ինձ։ Շատ բաներ Աստված ինքը կարա թույլ տա քո կյանքում քեզ օրհնություն բերելու համար։ Եվ երբ որ բարբարոսները տեսան գազանը նրա ձեռքից կախված, իրար ասում էին. այս մարդը անպատճառ մարդասպան է։
որ ծովից ազատվելուց հետո արդար իրավունքը չթողեց, որ ապրի։ Գիտես, բարբարոսները նայեցին Պողոսին ու ասեցին. պատկերացնում եք ջրից ազատվեց, բայց արդար իրավունքը, իրանք հավատում էին արդար իրավունքին, հավատում էին, որ կա արդար իրավունք, լավ գիտեին, իրանք հավատում էին դրան, ու նայեցին ասեցին, արդար իրավունքը չթողեց ապրի, ինքը հաստատ մարդասպան էր, իրանք ճիշտ էին, հավատա ինձ, Պողոսին կարելի էր անվանել մարդասպան, Պողոսը կարար լիներ մարդասպան, որովհետև երբ որ Ստեփանոսին սպանում էին, ինքը կամակից էր, շատ հաճախ ինքն է իր շուրթերով ասում, շատ քրիստոնյաների ես ծեծել եմ, ստիպել եմ, որ հայհոյեն Հիսուսին։ Ստիպել եմ, որ հայհոյեն Հիսուսին, ու պատկերացնում ես մարդը հայհոյել է Հիսուսին, ինչ ես իմանում, քանի հոգի հայհոյելու դժոխք կա գնացել Պողոսի պատճառով։ Ու իրոք իրանք ճիշտ էին։ Գրած է արդար իրավունքը չթողեց, որ ապրի։ Արդար իրավունքով Պողոսը պիտի մեռներ։ Մենակ խնդիրը գիտես ինչ մեջ էր, այս բարբարոսները մի բան չգիտեին, որ Պողոսի համար արդար իրավունքը, Պողոսի համար արդար իրավունքը, որը որ ասում էր Պողոս, ըստ արդարության դու պիտի մեռնես, այդ արդար իրավունքը մի օր հանդիպել էր Հիսուսի արունին։ Քրիստոսի խաչին էր հանդիպել մի օր այդ արդար իրավունքը, ու Հիսուսը ասել էր, ես իր տեղը կվճարեմ։ Ու դրանից հետո արդար իրավունքը Պողոսի անցյալի հետ ոչ մի խնդիրներ չուներ սիրելիս, բայց իրանք չգիտեին։ Գիտես, մի թող սատանան գա ու քո անցյալը քեզ հիշացնի ու քեզ գցի դատապարտության տակ։ Ասի, բա մոռացել ես դու ով ես։ Հա մոռացել եմ։ Մեռել է այդ մարդը։ Այդ մարդը Հիսուսի հետ խաչի վրա մեռել է։ Մի թող սատանան գա ու ասի, ինչ ա մտածում ես տենց հեշտ պրծար, հա պրծար, որովհետև քո անցյալի հետ կապված արդար իրավունքը հարցեր չունի էլ քո հետ, որովհետև Հիսուսը արդեն վճարել է։ Բայց ախար դու չես իմանում ես ինչ եմ արել։ Ուզում ես ասեմ ես ինչ եմ, արի կռվածնենք մեր հին մարդկանց, տենանք որն է ավելի վատը։ Շատերիդ հետ եթե կռվեմ հաստատ ես կհաղթեմ։ Ինչ կապ ունի ով է եղել անցյալի մարդը։ Ինքը մեռել է։ Մի թող սատանան գա ու ասի, դու գիտես այդ ամեն ինչ քեզ ներվել է։ Այս վերջերս մի եղբայր եկավ ապաշխարեց։ Գիտեք, երկար ժամանակ իրան բացատրում էին, որ Քրիստոսը ներել է իր մեղքերը, ինքը շատ ահավոր բաներ էր արել, շատ ահավոր։ Շատերը չեք ուզենա իր երեսին նայեք, այդքան դաժան մարդ էր։ Ու ինքը չէր կարում հավատալ, որ այդքան հեշտ ներվում է։ Երկար ժամանակ ինձ պետք եկավ, շաբաթներ ծառայություններ, անձնական խոսակցություններ, մինչև ինքը հասկացավ, որ ինքը ներված է։ Հասկացավ, որ կապ չունի ինքը ով է եղել, կապ չունի Աստծո աշկերով վերջի մարդասպանը եւ ուղակի սուտասանը երկուսն էլ նույնն են։ Երկուսն էլ կեղտոտ են։ Եթե մարդը մաքուր չի, ինչ կապ ունի ինչքան է կեղտոտ։ Եթե մաքուր չի, ուրեմն արդեն կեղտոտ է, չէ՞։ Ինչ կապ ունի ինչքան է կեղտոտ։ Աստված մաքուր անոթների է ձեռ տալիս։ Կեղտոտ անոթի չի կպնում, ուզում է լաքա լինի վրան, թե ամբողջությամբ ցեխ լինի։ Վերջը այդ տղան հասկացավ։ Գիտես ինչի։ Մենք մի բան պիտի հասկանանք, եթե մենք դեռ ինքնադատապարտության մեջ ենք, ուրեմն մենք չենք գնահատում, անարգում ենք Հիսուսի արած զոհը։ Քրիստոսի արյունը այդքան էժան չի, որ մենք մտածենք մեր հնում արած մեղքերի մասին սիրելիս։ Եթե հիշել ես, ապաշխարել ես, ջնջի քո կյանքից։ Գիտես Պողոսը իր անցյալի հետ կապված ինքնադատապարտության մեջ չէր։ Ինքը լավ գիտեր ինքով, բայց ասում էր. հիմա ինչ որ եմ Քրիստոսով եմ։ Ինչ որ եմ հիմա Քրիստոսով եմ։ Կապ չունի այն վախտով ես։ Հիմա ես Քրիստոսով եմ։ Մի ուրիշ տեղ էլ ասում է հները անցան։ Ամեն բան նոր է։ Հները անցան։ Ու կապ չունի, գիտես որ առաջ մարդասպան էր ու արդար իրավունքը ասում էր որ պիտի մեռնես։ Այնքան դժվար է մարդկանց դատել այդ արդար իրավունքով։ Կամ մեկի հետ մի բան է լինում, մի անգամից ասում են տեսնես ես ինչ էր արել, որ այս բանն եղավ հետը, տեսնես ես ում էր մի վնաս տվել, տեսնես ես ինչ մեղքի մեջ էր, ինչ էր արել, որ այդ վնասը եղավ իրան, այս փորձանքը եկել է իր գլխին,
Ինչ ես իմանում ինչ էր արել։ Պողոս առաքյալ իր մասին խոսալուց ասում է, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում դուք ինչ եք խոսում իմ մասին։ Տենց էլ գրած է, գիտեք, ընդհանրապես չի հետաքրքրում, դուք ով եք ասում որ ինձ դատեք։ Սկի ես չեմ կարա ինձ դատեմ, որովհետև ես չեմ ճանաչում։ Ոնց ինձ դատեմ։ Որտեւ ասում ես մի բան գիտեմ, կգնամ կհասնեմ Տիրոջ մոտ, այն ժամանակ սուրպրիզ ալնելու։ Պողոսի համար էլ է սուրպրիզ ալնելու։ Ասում Տերը բաներ կբացի իմ առաջ, որ ես էլ կզարմանամ։ Ես էլ կզարմանամ, թե լավը թե վատը։ Մենակ վատի մասին չի խոսքը։ Բայց ասում դուք ով եք, որ ինձ դատեք, ինքնադատապարտության մեջ չի գնում։ Ամեն։ Տեսնես ես ինչ արել, լավ, այս բանը որ եղավ, ուրեմն հաստատ մի մեղքի մեջ է։ Ինչ ես իմանում։ Կարող է լավ բան անելու շուտով, սատանան խառնվել է իրար։ Դրա համար ինչ ասես բերում է այդ մարդու կյանքում։ Գիտես մի 3 ամիս առաջ ինձ այնքան վատ էր։ Սենց ասեմ, հա, էլի օգտագործեմ այդ արտահայտությունը։ Ինձ այդքան վատ եղել էր մեկ էլ անցած հազարամյակում։ Նու դրանից կարող է մի քիչ ավելի վատ։ Այնքան վատ էր ինձ։ Բռնել էր ու չէր թողում։ Մենակ կինս գիտեր, մի քիչ էնել։ 2 ամիս ինձ այնքան վատ էր։ Շատ վատ էր, հավատա ինձ։ Հոգևոր կռիվ էր գնում։ Դրանից հետո մեծ օրհնված բան էր սպասելու։ Ես չգիտեի ինչ էր սպասելու, բայց ես գիտեի մի բան է եկել է կծել, որ ինձ քցի։ Բայց փառք Աստծուն, գիտես, փառք Աստծուն ես անցա դրա մեջով, որովհետև խոստմունք ունեմ սիրելիս։ Ինչ կապ ունի ով է եկել, ինչ կապ ունի ինչքան դժվար է, եթե խոստմունք ունես, բռնվի խոստմունքից հետ։ Բռնվի խոստմունքից հետ։ Կապ չունի, գիտես, հերիքա մենք մարդկանց նայենք ու դատենք, եթե այս բանն եկել է, ուրեմն սենց մեղքի մեջ է։ Եթե այս բանն եկել է, ուրեմն քիչ է աղոթում, ուրեմն եկեղեցի չի գալիս, ինչ ես իմանում։ Կարող է մեծ հրաշքի առաջ է կանգնած Պողոսի նման։ Օծը կծել է։ Օծը կծել է։ Մեկ գիտես Պողոսի տարբերակը ինչու՞մ էր։ Միգուցե հարց տաս, բախի էր կծե խեղճին։ Այդ մարդը քիչ էր տանջվե, ամբողջ կյանքը Հիսուսի համար տառապել է։ Հիմա պետք է վայելի, հերիք չի կապած գնում է։ Այսքանի մեջով անցել է, նավից հազիվ պրծավ։ Լավ Տեր Աստված չէր կարա այդ օծին նենց աներ չտականար։ Մի հատ օծի եղած ինչա չպայեցիր։ Պողոսի տարբերակում այդ օծը մեծ դեր էր խաղում սիրելիս։ Շատ կարևոր օծ էր ու պետք էր որ այդ օծը կծեր։ Որովհետև Պողոսը պիտի այդ օծից իր աուշնությունը պոկեր։ Գիտես իր աուշնությունը որն էր։ Օծի կծելուց կախված էր այդ ամբողջ կղզու արթնությունը։ Այդ ամբողջ կղզու արթնությունը կախված էր այդ օծի կծելուց։ Օծի կծելը, գիտես ինչ էր, ինչի համար էր։ Մարգարեություն կար, սիրելիս։ Պողոս, կայսրի առաջ ես կանգնելու։ Աշխարհի համար մեկ դեմքի առաջ կանգնելու ես Հիսուս վկայես։ Դրանից մեծ բան, որ կանգնելու ես ամբողջ, որ այդ մարդու մոտ, որին որ սկի չեն էլ թողում մոտենան մարդիկ, որ իր զորավարները հերվից են հետը խոսում, որովհետև այն ժամանակ օրու մեջ կայսրերին սպանում էին։ Մեկը մյուսին սպանում էր, ինքը դառնում էր կայսր։ Կայսրերը շատ վախկոտ էին, ամեն մարդու չէին թողում մոտենա, անգամ իր սրահը մտնի։ Գրածա կայսրի առաջ ես կանգնելու է ինչ անի։ Կանգնելու է Հիսուս քարոզի։ Մեծ բան է։ Երկրի իշխանին Հիսուս քարոզելը։ Բա օծը կկծի, բա ինչ կանի։ Դրա համար էլ գլխավոր օծը խառնվել էր իրար։ Հա, իր մելքի ժուլիկներին էր ուղարկում։ Խառնվել էր իրար, բա ինչ պիտի անի։ Եվ նա այն գազանը կրակի մեջ թափ տվեց։ Ոնց որ ասում են կրակի բերած, կրակի տարած, հա։ Եվ իրան ոչինչ վնաս չեղավ։ Իսկ նրանք սպասում էին, թե կամ կուռի, կամ հանկարծ մեռած վայր կընկնի։ Հետաքրքիր է։ Գիտես, Պողոսը հերթական անգամ մնաց մենակ էլի։ Պատկերացնում ես իրավիճակը ցուրտ, մրսած, թրջված, հազիվ նստելա տաքանալու։ Հիմա օծը կծել է։ Գրած ինքը իր ձեռով օծին թափ տվեց ու մնաց էլի մենակ։ Այդ նույն մարդասիրություն ցուցաբերող բարբարոսներից մեկը չեկավ ասեր, արի մի հատ բինտ կապենք, արի աունը քաշենք թքենք, հա, ոնց որ անում են մարդիկ, մտածելով թե դա կօգնի, բայց չի օգնում։ Արի մի բան անենք, մեկը չասես, գիտես, բոլորը դառան հանդիսատես այդ մարդասիրությունը։
նստած սպասում էին, թե երբ է մեռնելու։ Էլի մնացել է մենակ։ Հիշում եք մի անգամ Պողոսն ասեց, բոլորը ինձ թողեցին, էլի մնացի մենակ, բայց Տերը հետս էր ու զորացրեց։ Տերը հետս էր ու զորացրեց։ Ինչ ուզում ա լինի, սատանան որ գա ասի, էլի մնացիր մենակ, ասա հա մենակ եմ, բայց Հիսուսը հետս է։ Հիսուսը հետս է։ Ես որ նոր էի ապաշխարել, շատ էր լինում իրավիճակներ, մենակ հեռու երկրում էի, որ մնում էի մենակ։ Շատ իրավիճակներ, որ կողքից մարդիկ էին դավաճանում, կողքից մարդիկ սխալ էին պահում, գործարքների մեջ էին խաբում։ Ամեն անգամ ասում էի Հիսուս ջան, էլի մնացինք մենակ։ Աստվածաշնչը գրկում էի ու քնում էի տենց։ Ամեն անգամ, գիտես, արդեն բնավորություն էր դարել։ Հենց իրավիճակ էր գալու չէի ասում, վայ մնացի մենակ, ասում էի Հիսուս ջան, էլի մնացինք մենակ։ Ու դա ինձ շատ էր օգնում, հավատա ինձ։ Դրա համար երբեք չթողել սատանան ասի, էլի մնացիր մենակ։ Հիմա Պողոսը մնացել է մենակ, բարբարոսները արդեն մտածում են հեսա ուռելու է մեռնի, բայց Պողոսը գրածը թափ տվեց իր վրա, ես գիտես ինչի, որովհետև չվախեցավ օծից։ Մի վախեցի օծերից սիրելիս, պոկի օծից քո օրհնությունը։ Երբ որ գալիս է օծը, խնդիրը գալիս է ու ասում է, «Վсё, հեսա ասենց ես իմ ինչ եմ անելու», նայի ու ասա, «Էլի եկար այ օծ, եկել ես որ ինձ օրհնես, եկել ես որ օրհնությունս պոկեմ», նայած ոնց ես նայում խնդրին, հա։ Գիտես ինչի է նման խնդիրը։ Սենց ասեմ քեզ, պատկերացրու մի հատ մեծ փուչիկ է գալի քո վրա։ Մեծ փուչիկ է գալիս։ Հիմա կամ պիտի մի հատ փոքր ասեղով ծակես, այ փուչիկա եկավ, հասավ քեզ պայթելու է։ Կամ էլ ասում ես, վայ, ես այնս կտրորի, հենց ասում ես, վայ, ես այնս կտրորի, այդ փուչիկը դառնում է քարից։ Քարից ու գալի տրորում անցնում է։ Բայց ես թե հասկանում ես, որ մեկը փուչիկա հասավ ինձ պիտի տրակի, հասավ տրակելու է սիրելիս։ Ամեն։ Ու Պողոսը դա շատ լավ գիտեր։ Պոկի օծից օրհնությունը։ Պոկի օծից օրհնությունը։ Մի անգամ մի հավատացյալ կին ռադիոյով գնում են, քրիստոնեական ռադիո գնում է իր մոտ հարցազրույցի ու այս կինն ասում է, գիտեք, հիմա մենք շատ վատ վիճակում ենք ընտանիքով, սոված ենք, բայց ես գիտեմ Տերս ինձ կկերակրի։ Ես հավատում եմ իմ Տիրոջը եւ ես հաղորդումը ռադիոյի լսում եմ այդ քաղաքի գլխավոր աթեիստը անհավատը։ Քարտուղարը ունի իր կանչումը այս անհավատը լավ ուտելու, ասենք, սնունդ առնում, տալիս է քարտուղարու ձեռք, ասում է, կտանես, կտաս այդ հավատացյալ կնոջը։ Հա, չմոռանաս ասես, երբ որ կտաս, կասես, որ այս սատանան է քեզ տալի։ Այս քարտուղարուին գնում է, դուրը ծեծում է, այս կինը բացում է, ուրախ ժպտերես, ուտելիքը տալիս է, սնունդը տալիս է իրան։ Այս կինն ասում է շնորհակալություն, շուռ է գալի, որ ներս մտնի, քարտուղարուին ասում է, բա չեք ուզում իմանաք ով է ուղարկել։ Ասում է, գիտեք, կարևոր չի, ասում է, եթե Աստված որոշել է ինձ օրհնի, պետք կլինի սատանային է կհրամայի։ Սա պետք կլինի սատանային է կհրամայի։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ինքն կարևոր է գիտակցենք, հա, մեր բոլոր օրհնությունները երկնքից է գալի Լույսի հորից։ Ընդեղից էլ պիտի սպասենք։ Վայ օծը կծեց։ Ուրեմն լավ բանն է սպասվում։ Ուրեմն սատանայի համար այդքան էլ անհետաքրքիր չես։ Եվ երբ որ շատ սպասեցին եւ տեսան, որ վնաս չեղավ, նրան իրանց խոսքը դարձրեցին եւ ասում էին, թե սա մի Աստված է։ Ինչքան փոփոխական է, չէ՞ մարդու կարծիքը։ Սկզբից ասում էին մարդասպանա, հիմա ասում են Աստված է։ Մի ուրիշ տեղ սկզբից Պողոսին ասում էին Աստված է, վերջում մի քանի րոպե հետո քարկոծեցին, գիտեն մեռել արդեն։ Հա մարդիկ փոփոխական են։ Գիտես, մի ապրի մարդկանց կարծիքով, երկնքով ապրի սիրելիս, հա։ Մարդկանց կարծիքը հափոխվում է։ Նույն մարդը մի օր քեզ սիրում է, մի օր ատում է, մի օր կռվում է, հետո հաջորդ օրը զանգում բարիշում է։ Մարդկանց կարծիքով մի ապրի սիրելիս, հա։ Ապրի երկնքի կարծիքով։ Պողոս առաքյալն ասում է, դուք ով եք, որ ինձ դատեք։ Ով եք դուք, ասում է, որ ինձ դատեք։ Իսկ ես ասում եմ, ինձ չեմ դատում, որովհետև ես კი ինձ չեմ ճանաչում։ Դուք ով եք, որ ինձ դատեք։ Հա։ Երբեք մարդկանց կարծիքով մի ապրի։ Եվ այնտեղ
4 կողմով կային այն կղզու գլխավորի գյուղերը, որի անունը Պոպիլոս էր, որ մեզ 3 օր իր մոտ առավ եւ սիրով ընդունեց։ Եվ եղավ, որ Պոպիլոսի հայրը ջերմով եւ թանջկով հիվանդացած պառկած էր, Պողոսը նրա մոտ մտավ եւ աղոտ քարեց եւ ձեռքը նրա վրա դրեց եւ նրան բժշկեց։ Եվ երբ որ այս եղավ, ուրիշ հիվանդներ էլ, որ այն կղզում կային, գալիս էին եւ բժշկվում։ Գիտես, մինչեւ օծի կրծելը ոչ մի հրաշք չկար։ Ոչ մի հատ։ Պողոսի ասածը ոչ մեկ բանի տեղ չէր դնում։ Այդքան խնդրեց, ասեց ինչ կլինի, գնանք, Կրետեից դուրս չգանք, փոթորիկա լինելու, խնդիրներ ենք ունենալու։ Ոչ մեկ ասածը բանի տեղ չդրեց։ Բայց օծը կծեց, ամեն ինչ փոխվեց, սիրելիս։ Գիտես ինչի? Որովհետև օծը հրաշքի նախաբանն է, սիրելիս։ Հրաշքի ես ուզում նախաբանա պետք իրան, հա։ Մենք բոլորս գիտենք մեր Տիրոջ ծառայությունը, հա։ Բայց մինչև ծառայությունը անապատում օծի հարցերն էր լուծում։ Հա? Օծը պիտի գա, օծը տենում է քեզ ինչ է սպասում։ Մի վախեցի օծից, դա քո կերակուրն է, սիրելիս։ Մի վախեցի, մի ասա, վայ հանգարց ինչ ուզում է գա, այն լավ հայկական երգ ունենք։ Ձախորդ օրերս ձմռան նման գուգան ու կերթան, հա։ Գնալու է ճամփադիր։ Հա մեկ քրիստոնյաներ կան, որ վերջնում սեփականաշնորհում են տունը հələ հաց են դնում այդ խնդրի համար։ Ասում են տեղաշոր գցենք մնա մեր տունը։ Այմա եկել է դուրը ոնց մտել է դուրը բացած է թող գնա։ Էսի քոնը չի, էս հիվանդություն դու իմ էսի քո մարմինը չի, թող գնա։ Պրոբլեմ էսի քոնը չի։ Բիզնեսիդ վրա եկած խնդիր, էսի քոնը չի, էս բիզնեսը իմն է, թող գնա։ Ես կխնդրեմ եկա։ Եվ երբ որ այս եղավ, ուրիշ հիվանդներ էլ, որ այն կղզում կային, գալիս էին եւ բժշկվում, որոնք շատ պատվով էլ պատվեցին մեզ, եւ երբ որ գնացինք, ինչ որ պետք էր տվեցին, եւ 3 ամիս հետո վեր ելանք մի Ալեքսանդրացի նավ։ Գրածա 3 ամիս, նայեք, մինչև օծի կծելը, գիտես ովքեր էին իրանք, սոված, մազապուրծ, թրջված, մոտ 300 հոգի, ոչ մեկին պետք չէին։ Մինչև օծի կծելը, օծը որ կծեց, գիտես ինչ եղավ, ամեն ինչ փոխվեց։ Հիմա 3 ամիս 300 հոգի, առանց գումարի, առանց հնարավորությունների, 3 ամիս 300 հոգի կերակրվել են։ Գրածա, բարբարոսները ոչ պակաս օրհնություններ տվեցին մեզ։ Շատ պատվով պատվեցին մեզ։ Եվ երբ որ գնում էինք, մեր հրեական արմատները գրածա խոսացին։ Չուզեցանք հենց այնց գնանք, ասացինք, բա մեզ բան չեք տալի, տանենք հետներս։ Գրածա ինչ որ ուզում էինք տվեցին։ Ինչ որ ուզում էինք տվեցին։ Պատկերացնում ես մտել են այդ կղզի, սովա ծարավ, դատակ գրպաններով։ 3 ամիս հետո դուրս են գալիս, թուշիկները լցված, լավ կերած։ Թուշիկները լցված, գրպանները լիքը, իրանց սրտի ուզածը բարբարոսները տվել են։ Մեկը ցեպ է ուզել, մեկը չգիտեմ, ձմերուկ է ուզել, մեկը 1 կիլո կարակ է ուզել, ես չգիտեմ։ Գրածա մեր սրտի ուզածը տվեցին։ Համել որ հետ էին նայում, գիտես ինչ էին տեսնում։ Արթնություն մի հատ մեծ կղզում։ Ինչի համար, ինչի պատճառով։ Մի հատ օծի։ Դու հասկանում ես, մի հատ օծի պատճառով։ Սկզբից որ նայենք, Պողոսը միգուցե նրա ասեր. Լավ Տեր Աստված, այսքանի մեջ էսոսներ ինձ մենակ պակաս։ Հա հենց այդ օծն էր պակաս այդքանի մեջ, սիրելիս։ Այդ ամեն ինչի մեջ այդ ծաղիկը այդ օծն էր։ Այդ օծը պետք է գծեր Պողոսին։ Երբ որ օծը գծեց, ամեն ինչ փոխվեց։ Ամեն։ Գիտես, կարևոր չի ոնց ես մտնում խնդրի մեջ։ Կարևոր չի ընդհանրապես ոնց ես մտնում խնդիրների մեջ։ Եթե չհանձնվես, հաղթանակած դուրս կգաս։ Գիտես ինչի։ Կարևոր չի սատանան ինչ է ասում։ Ընդհանրապես կարևոր չի սատանան ինչ է ասում քո կյանքում։ Վերջի խոսքը Աստված է ասում։ Վերջի խոսքը միշտ Աստված է ասում, սիրելիս։ Գիտես, Սարեփթաթի կնոջ կյանքում սատանան ասում էր. մի քիչ ալուր ունես, կշիտ մեջ էլ մի քիչ յուղ, կեր մերի երեխուդ հետ։ Բայց վերջի խոսքը Աստծո մոտ էր։ Եղիան եկավ ասեց, չես մեռնի, երկար ես ապրելու։ Ամեն։ Գիտես, Եզեկիել թագավորի ժամանակ
Սենեքերի մեկին էր 175,000 զորքով։ Գիտեք ինչ էր ասում։ Որ մեկի Աստվածը փրկեց իրան։ Որ մեկի Աստվածը փրկեց, որ քո Աստվածը փրկի։ Կապ չունի ինչ ասում Սենեքերիմը, վերջի խոսքը Աստծո մոտ է։ Աստված ասեց լսի Սենեքերիմ, մի հատ նետ չես գցելու ստե։ Ոնց եկել ես խայտարակ եղած գնալու ես։ Գրած է մի գիշերում հրեշտակը 175,000-ին սպանեց։ Գիտես ինչի, որովհետև վերջի խոսքը Աստծո մոտ է սիրելիս։ Կապ չունի Սատանան ինչ ա բերել, ինչ հեքիաթ է պատմում։ Գիտես կապ չուներ, որ Բահաղը 400 քուրմ ուներ։ 400 Եղիան մենակ էր։ Նրանք իրանց Աստծուն զոհ էին մատուցում, գոռում էին, ճղում էին իրանց, կապ չունի ինչ էին ասում։ Եղեն ասում մի քիչ բարձր ասեք, լավ չի լսում։ Կապ չունի ինչ են ասում, վերջի խոսքը Աստծու մոտ է սիրելիս։ Կրակը իջավ ու լափեց ամեն ինչ։ Կապ չունի ընդհանրապես Սատանան քո կյանքում ինչ է ասում։ Ընդհանրապես կապ չունի։ Գիտես 40 օր, ճիշտ եմ, չէ՞ ցույց տալիս։ Կինս ամեն անգամ ասում է, խե սենց անում, ասում 10, սենց անում, ասում 7։ 40 օր Գողիաթը խոսք էր ասում։ Առավոտ իրիկուն, վախի սեմինար, 80 սեմինարա, 80 սեմինար 40 օրում տվեց վախի Գողիաթը։ Առավոտ բարձանում ասում էր վախեցեք, ես Գողիաթն եմ, իրիկունը բարձանում ասում էր 40 օր, կապ չունի Գողիաթը ինչ է ասում։ Վերջի խոսքը Աստծու մոտ է։ Դավիթը եկավ ասեց, լսի, ես քո սեմինարներին չեմ մասնակցել, բայց ես մի բան գիտեմ։ Իմ տեղը Աստված է պատերազմելու։ Ես կռվող չեմ քո հետ, քո ուժերը իմից շատ է։ Իմ տեղը Աստված է պատերազմելու, որովհետև վերջի խոսքը Աստծու մոտ էր սիրելիս։ Եգիպտոսում գիտես ինչքան մոգեր կային, ինչքան կախարդություններ էին անում։ Հիշում եք, հա? Մովսեսը իր օձը գցեց, գավազանը գցեց օզդարավ, եգիպտացիները իրենց գավազանները գցեցին օզդարավ։ Ես կապ չունի Եգիպտոսը քանի մոգ ունի, վերջի խոսքը Աստծու մոտ է։ Գրած է Մովսեսի օձը կուլ տվեց բոլոր օձերին։ Գիտես գավազանը ինչ է նշանակում։ Գավազան նշանակում է իշխանություն սիրելիս։ Պատկերացնում ես ամեն մեկը եկել է իր իշխանությունով։ Եկել են ամեն մեկը իր իշխանությունով։ Ամեն մեկը իր իշխանությունը գցեց գետին, Մովսեսի օձը կուլ տվեց իրանց բոլոր իշխանությունները։ Երբ որ Մովսեսը գավազանը հետ վերցրեց, հիմա մենակ Մովսեսը իշխանություն ուներ։ Ոչ մի մոգի ձեռքում էլ իշխանություն չկար, գիտես խի։ Ոչ թե որ Մովսեսը այդքան խելոք ուժեղ հնարամիտ էր, չէ, որովհետև վերջի խոսքը միշտ Աստծու մոտ է սիրելիս։ Այնքան կարևոր է դու այդ վերջի խոսքին նայես։ Երբ որ գալիս է խնդիրը, ոչ թե խնդիրին նայես, այլ վերջի խոսքին։ Աստված միշտ էլ վերջի խոսք ունի քո համար։ Քո խնդրի համար, քո հիվանդության համար, քո ամուսնության համար վերջի խոսք ունի։ Այ բայց ախր շատ երկար է այդ վերջի խոսքը։ Բայց կա այդ խոսքը, հավատա ինձ։ Կա այդ խոսքը։ Մի նայ իրավիճակներին, հա։ Մի նայ ինչ ասում Սատանան։ Սատանան Գողիաթին ներողություն։ Թեկուզ Գողիաթի նման կարա 40 օր խոսա։ Կարա 40 օր խոսա։ Կարա Սենեքերիմի նման խոսա ասի։ Ձեր Աստված չի կարա ձեզ ազատի, որ մեկի Աստվածն է ազատել։ Մոռացել ես քո ընկերներից որ մեկն է բժշկվել, որ դու ես ուզում բժշկվես։ Կապ չունի ինչ ասում։ Վերջի խոսքը Աստծու մոտ է սիրելիս։ Ամեն։ Եթե խնդրեմ ես տենում հարցակվի, երբեք մի պաշտպանվի։ Մի ասա, վայ եկել այն, հարցակվի իր վրա, դա քո կերակուրն է սիրելիս։ Խնդրեմը իմ ու քո կերակուրն է։ Հարցակվի խնդրեմիդ վրա։ Մի անգամ մենք Խոսրովի անտայրում էինք տղաներով։ Մի 4-5 հոգով վաղուց էր դա մի մոտ 20 տարի առաջ երևի։ Ես այն ժամանակ ինչքան է 20-25 տարեկան էի, հա մոտավոր։ Իմ հետ տարիքով ավելի մեծ մարդիկ էին ու մենք Խոսրովի անտառի մեջով ճանապարհով sense գնում ենք։ Մարդ չկա տարածքում, մոտակա 10 կիլոմետրը ոչ միտեղ մարդ չկա, որ կոմից նայես։ Ու մենք գնում ենք։ Մեկ էլ սարի գլխից տեսնենք եզդիների շները, գառները ու շները։ Մի քանի հատ չեմ էլ հիշում, մեծ շներ էին։ Մեծ շներ հաչալով հարձակվեցին մեր վրա, բարձր հաչալով ու շատ արագ վազում են։ Ընկերներս սկսեցին արագ վազել, արագ քայլել։ Ու ես նայում եմ հասկանում եմ, որ նրանք ավելի արագ են վազում, քան թե մենք կարանք։ Ինչքան էլ ուզում արագ գնանք, չենք հասցնում։ Գիտեք, ես չհասկացա ինչ արեցի, եթե ուղեղով մտածեի, երբեք այդ բանը չէի անի։ Գիտեք ինչ եմ արել, մի հատ քար վերցեցի մեծ քար վերցեցի, շուռ եկա, բարձր գոռալով, անմարդկային ձենով, բարձր գոռալով գնում եմ այդ շների վրա։ Իրանք սարից իջնում են, ես շարում եմ, սարը բարձրանում եմ դեպի իրանց։ Գիտեք ինչ տեղի ունեցավ, այդ շները կանգնեցին մի պահ,
նայեցին իրար, երևի իրանց մեջ մտածեցին, էսի մեզնից գիժա։ Նայեցին իրար, գլուխները կախ թողեցին հետ գնացին։ Ոչ մի ռեակցիա, ձեն չանեցին, սուսպուս թողեցին գնացին։ Ես ասեմ, ես ուղեղով կյանքում տես բան չի անի։ Այդ Իրանյան եղավ։ Որտեվ ես ուր եմ գնում այդ 6 հատ կամ 10 հատ շան մեջ կուտեն։ Բայց երբ որ խնդրեմ ես տենում, հարցակվի մի փախի։ Խնդիրներ կան, որ քեզից արագ են վազում, ինչքան փախնես հասնելու են։ Ինչքան ուզում ես փախի, իրանք քեզից արագ են վազում։ Իրանք քեզ դրա վրա էլ հաշվարկ են արել, որ դու փախնես, իրանք հասնեն քեզ բռնեն։ Հարցակվի։ Ոտքի օծից օրհնությունը ցիրելիս։ Ես խնդրում եմ ոտքի կանգնես ու աղոթք ենք անելու հիմա։ Ես ուզում եմ օրհնություն պոկող լնես, հա, Հակոբ եմ ուզում լնես։ Ուզում եմ Հակոբ լինես, որը որ ամեն իրավիճակից օրհնություն էր պոկում։ Ամեն իրավիճակից ինքը իր օրհնությունը պոկում էր։ Ես ուզում եմ հիմա աղոթք անենք ցիրելիս, որ մենք լինենք օրհնություն պոկող, ոչ թե օրհնությունի խնդրեմից փախչող, հա, օծից օրհնություն պոկող։ Երբ որ գալիս է օծը, նայենք ու ասենք. «Յա, եկել ես օծ։ Եկել ես որ օրհնվեմ, ես կօրհնվեմ»։ Նայած ոնց ենք նայում սիրելիս։ Եվ ուզում եմ վերջում հռչակեմ Աստծո վերջի խոսքը քո իրավիճակի վրա։ Ամեն։ Դրա համար ես կխնդրեմ փակես աչքերդ, մենք կարճ աղոթք կանենք։ Հալելույա երկնային Հայր։ Իմ արքա դու գիտես ամեն մեկիս Տեր, դու գիտես ամեն մեկիս իրավիճակը, դու գիտես ամեն մեկիս սատանան ոնց է փորձել կծի Տեր, դու գիտես ամեն մի օծին, որ փորձել է սղոսրել մեր կյանք Տեր, որ մտնել ու ինչ որ մի քայլ անել մեր կյանքում Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով Տեր, ես հենց հիմա հռչակում եմ քո հաղթանակող զորությունը այս դահլիճում Տեր, որ ամեն մեկս Տեր լինի օծից օրհնություն պոկող Հիսուսի անունով Տեր, երբեք Տեր արքա ոչ մեկի մեջ չլինի վախի հոգի։ Ես քանդում եմ ամեն վախի արմատ, որ գալիս է ու փորձում է փախուստի մեզ տանել Հիսուս Քրիստոսի անունով։ Տիրոջ համարձակության հոգին եմ հռչակում, այն հոգին, որը գալիս է կանգնում է ու օծից օրհնություն է քամում։ Հիսուսի զորավոր անունով, ինչ օծել ուզում է գա Տեր, դարձրում ես մարդիկ, ովքեր որ քամում են, օկում են իրանց օրհնությունը այդ օծից։ Հիսուսի զորավոր անունով։ Եվ ես Տեր Հիսուս Քրիստոսի անունով հռչակում եմ Տիրոջ վերջի խոսքը ամեն մեկի իրավիճակի վրա։ Վերջի խոսքը, որ գալիս ու ազատում է, գալիս ու բժշկում է, գալիս ու լափում է զոհը, գալիս է ու վերացնում է թշնամուն։ Հիսուսի անունով թող Տիրոջ վերջի խոսքը իրականանա ամեն մեկի կյանքի վրա։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ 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 Փառք Տիրոջը։ Փառք ամենակարող Աստծուն։